Հայկական կարիտաս բարեգործական հասարակական կազմակերպության կողմից իրականացվող տնային խնամք միայնակ ծերերին և տարեցների ցերեկային կենտրոն ծրագրերի շրջանակներում իրականացված միջոցառումը միտված էր տարեցներին մեծ տարեդուն և նրանց օրը հիշարժան դարձնելու։ Նշենք, որ հայկական կարիտասը Գյումրիում և Դաշիրում իրականացնում է ծրագիր, որի նպատակն է նպաստել Գյումրիում և Դաշիրում բնակվող ծերերի հասարակական ինտեգրմանը, տրամադրելով մի շարք կորժանտակ ծառայություններ, ինչպես նաև իրավական և սոցիալական խորհրդատվություն։ Նրանք նաև գրանցված են հայկական կարիտասի աջակցության առաջնային կլինիկայում, որտեղ ստանում են բժշկական օգնություն և դեղորայք։ Տոնում ենք ծեր միջազգային տոնը և օգտվում ենք այդ առիթից և շնորհավորում ենք ցանկանում նրանց առիթշատ ծերություն և օրվա խորհուրդն է ուշադրության և հարգանքի տուրք մատուցել այն անձանց, ովքեր վաստակել են և չկանիք ծերություն ունենալու իրավունքը։ Ես շնորհավորում եմ բոլոր ծերերին, համաշխարհային բոլոր ծերերին, ոչ թե մեր հանրապետության, ամբողջ աշխարհի ծերերին, թող բարեկեցիկ ապրեն, լավ ապրեն, խորին ծերությունը լավ տանեն։